Բարի երեկո, պարոն Անտինյան, շնորհակալություն եմ հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ։ Պարոն Անտինյան, միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր եւ ուշագրավ իրադարձությունները։ Շաբաթը դեռ չավարտված, բազմաթիվ իրադարձություններ տեղի ունեցան եւ վերջերս Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում Կրոկուսիցիում տեղի ունեցավ ահաբեկչություն, որի համար ցավակցում ենք բոլոր անմեղ զոհերին, զորացություն ենք հայտնում բոլոր վիրավորներին եւ սկսենք այն կետից, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի ընտրությունները դեռ չավարտված, ավարտվեցին, դեռ ինագուրացիա չեղած, դեռ պաշտոնապես չստանձնած Պուտինը իր հաղթանակը, այսպես ձևակերպենք, տեղի ունեցավ ահաբեկչություն։ Այն դեպքում, երբ ընտրություններից առաջ բավականին լուրջ անվտանգություն կար այնտեղ, բավականին լուրջ տեսախցիկներով նույնիսկ 3 միլիոնի էր հասնում, ողջ Մոսկվան գրեթե տեսանկարահանվում էր։ Ինչու սա տեղի ունեցավ եւ ինչ հետեւանքներ սա կարող է ունենալ հետագայում, խնդրեմ։ Հարգելով անմեղության կանխավարկածը, չասենք ու մարածը կլինի, թե պետ վարկածներ կան դեռ, բայց մտածենք մի բան, Ռուսաստանում ինչա ահաբեկչությունը անգամ նաեւ Ռուսաստանի իշխանությանը ձեռնտու չէր անկախ նայած ում կողմից է արվում։ Ինչը Պուտինը երբոր եկավ իշխանության, իր իշխանությունը ամրապնդելու համար, առաջինը չեղան ահաբեկչական գործողություններ, որից հետո ինքը սահմանապակեց տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները։ Այդ որ ինքը 20 տարի առաջ արդեն խոսում էր, որ եթե հիմա մենք կենտրոնաձիկ իշխանությունը չդնենք, ժողովրդավարության հետևից ընկնենք, կարողապետությունը քայքայվի։ Բայց ժամանակ Ուկրաինայի պատերազմ չէր։ Ինչի էր ինքը տենց հուզված, որ կարողա ժողովրդավարությունը քանդի այդ պետությունը, որի պատճառով փորձեց իշխանությունը կենտրոնացնել, բայց դժգոհությունը դրան չպակասեց։ Հիմա ինչի եմ ասում։ Ինչի դա զուգադիպեց նրա հետ, որ Դմիտրի Մեդվեդևը, որը ինչքան էլ ընդունվում է, որպես ասենք, չի կարողանում լավ փոխարինի երջանկայի շատակ Ժիրինովսկուն, բայց դե ինչ հարած, մի կերպ փորձում անի, բայց իր պաշտոնը այնպիսին է, որ պետք է իր հայտարարություններին լուրջ վերաբերվել, նույնիսկ եթե իրան անլուրջ ենք վերաբերվում, որտեղ ինքը անվտանգության խորհրդի փոխնախագահն է, իշխող քաղաքական ուժի ղեկավար, նախկին նախագահ, նախկին վարչապետ։ Հիմա այդ մարդը կանգնում ասում է, որ այլևս ուկրաինական պատերազմը պատերազմ է, հատուկ ռազմական գործողություն չէ, որակում է այդպես։ Ինչի է որակում, որովհետև հատուկ ռազմական գործողություն 2 տարի փորձեցին դա այդպես անել, չստացվեց, հիմա տեսնում են, չի ստացվում, մոբիլիզացիայի լուրջ պրոբլեմներ ունեն, պետք է ասեն, որ սա մեր հայրենական պատերազմն է, ժողովուրդ ջան, ոտքի կանգնեք և գնանք հայրենիք ազատենք։ Այդ նույն Մեդվեդևը հայտարարում է, որ ասում է, իմացեք, որ Ուկրաինան օկուպացրել է այն տարածքները, որը մենք սահմանադրության մեջ գրել ենք, այսինքն ինքը օկուպացրել է Ուկրաինայի տարածքը, հանրաքվե արեն նույնիսկ այն տարածքի վրա, այնտեղ չի եղել, որը իր տարածքում չի, բայց ասում է, բոլոր մարզերը, 4 մարզից, Դոնեցկը, Լուգանսկը, Զապարոժեն, Խերսոնը, 4-ից ոչ մեկը 100%-ով ինքը չի տիրապետում, բայց 100%-ով բոլորի համար հանրաքվե արե և գրե սահմանադրության մեջ։ Հիմա էլ ասում է, այնտեղ որտեղ ես հետ եմ քաշվել, Ուկրաինան է օկուպացրել իմ տարածքը, դե ժողովուրդ ոտի կանգնեք, գնանք փրկենք։ Եվ մեկ էլ ելնում է ահաբեկչական գործողություն, իհարկե փորձեցին քցեն Ուկրաինայի վրա, որը որ չստացվեց, որովհետև չի կարա ստացվի, եթե տենց բանը լներ, ուրիշ կլներ, բայց ինձ խնդիրն է, թող փորձեն նրանք էլ արդարացնեն։ Փորձեցին Իգիլի վրա քցեն, այդ էլ ասենք, փորձեցին նրանք էլ հերքեցին, բայց չմոռանանք, որ Իգիլի վտանգը Ռուսաստանը պետք է իմանա, որ կա, այսօր չկա, վաղը պետք է լինի, որովհետև այն ժամանակ, երբ որ Իգիլին դրած մեթոդաբար ոչնչացնում էին Իրաքում և Սիրիայում, և նրանք մեծ փողերի սովոր տեղ էին մանգալի, որ գնալ մի տեղ վարձկաններով, այդ նույն վարձկանները Ռուսաստանի թողտվությամբ չեկան Ադրբեջան, որպեսի Հայաստանի դեմ կռվեն։ 44 օրյա պատերազմ բոլորը։ Այո, Արցախի հետ կապը ով չգիտեր դա, բայց այդ մարդիկ ուր պետք է գնային։ Շատերն ասում են Իգիլի զինյալ կարող է Հայաստան էլ գա։ Ասեն են, ժողովուրդ ջան, հանգստացեք, նույնիսկ եթե պատահաբար գա, մեր երկրում թալանը պետական մակարդակով է գնում, էլի, այսինքն այնտեղ Իգիլի ճաշակի բան չկա թալանելու։ Իրանք որ գա, շատ արագ գնալու են Ադրբեջան կամ գնալու են Ռուսաստան։ Ռուսաստան, որտեղ անծայրածիր պետությունն է, իրանք կկարողանան այդ խնդիրները լուծեն, երկրի ներքին դժգոհությունն օգտագործեն, Ադրբեջանն էլ Ալիևն չի վախվորած ընտրությունը մի տարի առաջ արեց, ասես քանի հաղթել եմ, շուտ իշխանությունը սամրապնդեմ, որտեղ շատերը աչք ունեն իր իշխանության վրա, ասում են ոնց, ուրեմն հիմա էլ որ հաղթել է, պետք է տասնամյակներով ինքը լինի, հետո էլ իր սերունդի փոխանցի։
Եվ այդ պարագայում ռազմական բլոկի անդամչի նավթագազային պետությունը հրաշալի հնարավորություն ա, որ զինյալները մտնեն։ Այսինքն Ադրբեջանն էլ ա խոցելի այդ առումով, որ իրանք հասկանան, որ ուզում եք դա Հայաստանի դեմ օգտագործեք, ուզում եք դա Արցախի դեմ օգտագործեք, վաղը ձեր դեմ ա օգտագործվելու։ Եթե այսօր նույնիսկ Գիգիլը փոսորողը փոստն անկա։ Հա, եթե նույնիսկ Գիգիլը այսօր հերքի է, դրա վտանգի մասին նոր չի որ խոսել ենք ու ներկայացել ենք։ Այսինքն Ռուսաստանը հիմա դա փորձելու է մոբիլիզացնելու համար, եւ այսպես ասենք, որ Պուտինը կրկնվում է, իր ֆանտազիան չի հերիքում նոր բան անի այդ ուղությամբ, բայց արդյունք չի տալու, որովհետեւ ինքը մտել է մի այնպիսի պատերազմի մեջ, որը արդեն տնտեսությունների պատերազմ է։ Այսինքն իր տնտեսություն դեմը կանգնած է Եվրամիություն, կանգնած է բանը, Ամերիկայի միացյալ նահանգներ։ Ինչքան ուզում է տարաձայնություն լինի Եվրամիությունում, ինչքան ուզում է ընտրական խնդիրներ լինի Ամերիկայում, մեկ է այս տնտեսության մեջ Ռուսաստանը մոբիլիզացնում է իր տնտեսությունը, որը մտցնում է ռազմական ռելսերի վրայա դնում։ Այսինքն ավելի է երկրի վիճակը վատանում, նավթի և գազի գներն են գնում, այլ ընտրանքային տարբերակներ է որոնում, նավթային կազմակերպություններին հարվածը հասցնում Ուկրաինան, այս պարագայում ինքը գումարը պակասում է, եղածնել դնում է ռազմական ռելսերի վրա, այսինքն տանում ենք հայքայման, այս է խնդիրը։ Շատ լավ, հաջորդ շաբաթվա ընթացքում կարևոր իրադարձություններից էր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը Հարավային Կովկաս, որտեղ նա եղավ և Թբիլիսիում, և Բաքվում, և վերջում եկավ Երևան, և այնտեղ բազմաթիվ լրատվամիջոցների հարցազրույցներ տվեց, բարձրագույն ղեկավարության հետ հանդիպեց, և շատ հստակ նշեց, շատ կարևոր մեսիջներ հղեց, ասեց, որ իրենց համար Հայաստանի Ադրբեջանի միջև խաղաղությունը շատ կարևոր ազգային անվտանգության խնդիր է, և ՆԱՏՕ-ի դուռը բաց է Հայաստանի համար, երբ ցանկանաք կարող է գալ։ Ինչ է սա նշանակում։ Առաջինը ասեմ, որ Հայաստանը, որ պետք է բռներ այդ ճանապարհը, որ դառնար Եվրամիության անդամ և ՆԱՏՕ-ի անդամ և ռազմաքաղաքական և տնտեսական երկարաժամկետ փոխշահավետ համագործակցություն հաստատեր Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ասել եմ 2004 թվականին, դրանք արդեն հրապարակված է, բոլորը գիտեն, շատ դեպքերում էլ նաև հիշեցրել եմ դրա մասին, բայց խնդիրը որն է, քաղաքական առումով մենք ասում ենք ՆԱՏՕ, բայց մենք հո գիտենք, որ դա մի օրում երկու օրում լնելու չի, ՆԱՏՕ-ի չափորոշիչները ինչ մակարդակի է, բայց եւ միևնույն ժամանակ պետք է հեռահար նպատակը դնես քայլ առ քայլ դրան գնալու, որպեսզի նաև միջանկյալ անվտանգային տարբերակներ նայես, միջանկյալ անվտանգային տարբերակներ կարող են լինել, որը հեչ պարտադիր չի, որ լինի ՆԱՏՕ-ի չափորոշիչներ, որ ասենք տարիներա պետ, կամ էլ չէ Թուրքիան կարող է վետո դնի, որ Հայաստանը դառնա ՆԱՏՕ-ի անդամ, որովհետև միջանկյալ կարող է լինի Ամերիկա, Վրաստան, Հայաստան, միջանկյալ այլ տարբերակ կարող է լինի Ֆրանսիայի հետ, Միացյալ Նահանգներ եւ այլ, այսինքն սա խոսում է նրա մասին, որ մենք պետք է այդ հեռահար նպատակը դնենք, որի պարագայում, եթե Իրանի Իսլամական Հանրապետություն ասի, այս ինչ եք անում, ՆԱՏՕ-ն բերում եք, մտցնում եք հյուսիսային սահման, ասում ենք, բա որ ՆԱՏՕ-ն քո կողքն է Թուրքիան, ինչ եք անում, կամ եթե ՆԱՏՕ-ն հանկարծ Թուրքիան գար Հայաստանի տարածքով վերցներ, գնար Ադրբեջան ու գնար այն մյուս պետությունները Իրանով աներ, ինչ ենք անում, բա մենք ինչ անենք, այսինքն գոնե պտի ՆԱՏՕ-ով կարողանաս բանակցես, բանակցային սեղանին բան դնես, որ ասի բեր պայմանավորվենք, ՆԱՏՕ-ն մի մտցնի հյուսիսային սահմանը, մենք էլ ասենք դե այդ դեպքում դու էլ պիտի դեմ չլնես, մենք որևէ այլ ռազմական բլոկի միանանք, այսինքն մենք բանակցությունից առաջ Իրանի հետ մենք պիտի մեր գրպանում ինչ որ բան ունենանք, եթե մենք մեր գրպանները բանակցությունից առաջ դատարկում ենք ու գնում ենք նստում ենք, բոլորը մեզ զիջում են պարտադրում, բայց մենք պետք է գոնե քաղաքական առումով ՆԱՏՕ-ի հետ կապված հստակ քայլեր անենք, իսկ մի ուրիշ բան էլ ասեմ, Շվեդիան ու Ֆինլանդիան էլ չէին ուզում ՆԱՏՕ-ի անդամ, հանգամանքները ստիպեց, չէ, բայց իվերջո այդ երկիրները պատրաստ էին, չէ, դրան նույն հաջողությամբ կա տենց մի երկիր արևելյան Եվրոպայի կամ հետխորհրդային, որը Եվրամիության անդամ է դառնում, ՆԱՏՕ-ի անդամ չի դառնում, առաջինն ասել են անվտանգային համակարգը դլուցի նոր դառնաս տնտեսական տիրույթի անդամ, այսինքն այս պարագայը մեզ համար շատ օգտակար, բացի այդ մի ուրիշ հարցեր, եթե մենք Հարավային Կովկասը չլնի ռազմական բլոկների բախման կետում, մենք այդ առումով կարանք նորմալ ձևով փոխհարաբերություն ունենանք, առավել եւս կյանքը ցույց է տվել, եւ շատ օրինակներ ենք մենք բերել, որ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է պետություններին հաշտեցնի, պայմանականորեն վերցնենք Եգիպտոս, Իսրայել, Եգիպտոսին ասել է դու իր անկախությունը ճանաչի, քեզ ինչքան պետք է գումար եմ տալի, քեզ ամեն ինչով օգնում եմ, Իսրայել դու էլ Սինայի թերակղզու վերահսկողությունը հանի, վերադարձուր, որը գրավել էր 67 թվականին,
Այսինքն ամերիկան ցույց է տվել, եթե ես բանակցում եմ, երկու կողմերի շահերը կարողանում եմ արտահայտել։ Այսինքն եթե ես նստացնեմ իրար կող, ասեմ դու ել ես իմ գործընկերը, դու ել, մեկի-մեկի հաշվին չի։ Ռուսաստանը, եթե ինքը քո դաշնակիցն է եւ Ադրբեջանի դաշնակիցն էլ է, նա մտածում է, որի շահերն ավելի հարմար են մյուսի վրա վաճառել։ Այսինքն ինքը չի կարողանում արբիտրը լինի, միշտ ինքը ասում է, ես եմ արբիտրը, բայց ինչի են դրան մերժում, որտեղ ինքը արբիտրի ֆունկցիա չունի, ինքը այնքան թույլ է եւ իր շահերը այնպիսին է, որ ինքը ասում է, ավելի լավ է Հայաստանից ստանալիք չունեմ, բեր Հայաստանի շահերը ծախեմ Թուրքիա Ադրբեջանի վրա։ Տեսեք, Բրյուսելից բազմաթիվ այցեր են տեղի ունենում, մեր երկիր բավականին Եվրամիությունը հետաքրքրված է Հայաստանով, մեր երկրի բարձրաստիճան պաշտոնյաներն են այնտեղ գնում, մի խոսքով բավականին լուրջ ինտեգրման process է սկսել։ Եմեն ասում է, Եմեն տանիք մտնելու համար դուք պետք է դուրս գաք հապկից, դուք պետք է դուրս գաք ԵԱՏՄ-ից, այլ դեպքում դա հնարավոր չէ, եւ արևմուտքը, հավաքական արևմուտքը իր ներկայացուցիչին ում է տեսնում հարավային Կովկասում, շատերը նշում են Թուրքիային։ Խնդրեմ, ձեր մեկնաբանությունը։ Դա կոպիտ սխալ է, որ շատերը նշում են Թուրքիային, դա սովորաբար մեր երկրի ռուսամետ ուժերն են, որ ասում են, ինչ ուզում եք Ռուսաստանը դուրս գա Թուրքիան մտնի, եթե Ռուսաստանը էստեղ է, արդեն Թուրքիան էստեղ է։ Որտեղ Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը մի քաղաքականություն են իրականացնում։ Ուղղակի իրար մեջ բաժանել են, ասում են այսպես վարվենք։ Ինչ վերաբերում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է Եվրոպան է, բացարձակ շահագրգռված չեն, որ Թուրքիան ընդլայնվի։ Ուղղակի իրանք նման խնդիր իրանց առաջ չեն տեսնում։ Նրանք Թուրքիայի կամակորության ձեռը կրակն էին ընկե։ Հիմա Ռուսաստանի հետ են դրանք շրջանում։ Այո, Ռուսաստանի հետ արճակատման են գնում, որ մի հատ էլ Օտոմանյան կայսրություն վերականգնեն, դա ինչ աբսուրդ է։ Տասնյակ օրինակներ կա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ամեն ինչ այլ է, որ Թուրքիան ասի տեղավորվի քո սահմանների մեջ։ Հիմա Թուրքիան, երբ որ հասկացավ, որ Ռուսաստանի դերակատարությունը, եթե վաղը պակասեց, ինքն էր ուզում այդ տարածք մտնի, բայց եթե Ուկրաինայի այդքան զինեն, Ուկրաինան ռազմական արշնաբերությունը զարգացնի, Ուկրաինան կարողանա իր տարածքը մաքրի, որպես կուրատոր ռազմական առումով կարալնի Ուկրաինան։ Ադրբեջանը հասկացավ, որ դա իրան ներողություն Թուրքիան, դա իրան ձեռք չի տալի, անմիջապես թռավ Ամերիկայի գիրկը։ Բայց եկեք ինչ անենք իրար հետ, լավ լնենք, որ իմ ազդեցությունը չպակասի։ Հերթով դրեց Ռուսաստանի նկատմամբ սանկցիաները, ապրանքաշրջանառությունը պակասեց, բանկային համակարգի նկատմամբ սանկցիաներ, մի շարք բան, բոլորը չթվարկեն ժամանակի պատճառով։ Այո, բայց եւ ամեն դեպքում մենք պետք է իմանանք, որ ոչ մի պարագայում, ոչ մեկը, ոչ Ֆրանսիան, ոչ Եվրամիությունը, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Միացյալ Թուրքիային չեն դիտարկում այստեղ։ Դա կարա լինի ենթադրենք քաղաքական առումով Ֆրանսիան, ռազմական առումով իրանք կուզենան ամենամարտունակ բանակ ունեցող Ուկրաինան, բայց դա այսօրվա խնդիր չի, միջև պատերազմը չավարտվի, բայց հաստատ դա Թուրքիան չի։ Հայաստանը հապկից պետք է դուրս գա։ Հայաստանը հապկից իհարկե պետք է դուրս գա, եւ Հայաստանը պետք է հարմար առիթով հիմա դուրս գա, որովհետեւ հենց հիմա առիթը պետք է օգտագործի։ Մեդվեդևն ասում է, հիմա Ուկրաինան մտել է մեր տարածք, այսինքն հապկ անդամ պետության տարածք։ Վաղը բարով մեզ հանկարծ կանգնեն, ասեն դե օգնեք։ Մենք եթե կանգնենք, ասենք դուք մեզ շատ եք օգնել, որ մենք ձեզ օգնենք, չէ՞։ Ինչի ենք մտնում այդ ամեն ինչի մեջ։ Այն ասում ենք հաջողություն, լավ մնացեք, մենք գնացինք։ Հայաստանը շանսեր ունի Եմեն ընտանիքում ինտեգրվելու։ Այսպես է խնդիրը, երբ որ Եվրամիությունից ասեն կողմնորոշվի, եթե դու ուզենաս Եվրամիության անդամ դառնաս ԵԱՏՄ-ից դուրս գաս, որտեղ դրանք երկու բանը տնտեսական տիրույթներ են, միաժամանակ դա հնարավոր չի։ Այն խաղի կանոնները, այն ունիֆիկացված օրենսդրությունը եւ ամեն ինչը, կանոնակարգերը հնարավոր չի համատեղել։ Նախկինում ասում էին եւ եւի քաղաքականությունը կար, հիմա կարծես չկա։ Եւ եւի քաղաքականությունը կլներ, եթե մենք լինեինք միջանցքում և պատոհանից շատ հանգիստ արտոնյալ ռեժիմով եւ Եվրամիության եւ ԵԱՏՄ-ի հետ աշխատեինք, բայց երբ որ մենք դուրը բացեցինք եւ մտանք ԵԱՏՄ, սկզբից մաքսային միություն, այնը մենք դուրը չբացեցինք, մեր վզից բռնեցին տարան Սերժ Սարգսյանին, գիտենք ոնց եղա, դրանից հետո մենք անընդհատ խորանում ենք ԵԱՏՄ-ում, անընդհատ խտեր ենք ստորագրում տասնամյակների։ Հնարավոր չի դու անդադ խորանաս ընդեր եւ գնաս ընդեր, ինչ որ մի պահից, եթե սկսեցիր այստեղ ավելի խորացնես դեպի Եվրամիություն, ուզես թե չուզես այդ խնդիրը դնելու ես, առավել եւս ՀԱՊԿ-ը եւ ԵԱՏՄ-ն երկուստե Ռուսաստանի կուրացիայի տակա, Ռուսաստանն ասում է, եթե դուք ԵԱՏՄ-ից գոհ եք, ես ձեզ շանտաժեմ անում, ՀԱՊԿ-ից դուրս չգաք։ Այսինքն եթե մենք շատ գոհ լինենք ԵԱՏՄ-ից, մենք դառնալու ենք պատանդ ՀԱՊԿ-ի ձեռքը։ Շնորհակալություն, պարոն Անտինյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։